Ինչ ես անում ստեղ։ Հիվանդանոց պիտի գնայ։ Գիտեմ, մաման ասել է։ Բայց առանց ինձ տեղյակ պահելու։ Քո հետ եմ։ Խոսրով լավ չեմ։ Տենում եմ, որ լավ չես։ Լավ չես ու դուրս ես եկել փողոց։ Մենակ։ Խոսրով խնդրում եմ։ Տեսնում ես լավ չեմ զգում հիմա հարցեր տալու կամ գոռալու ժամանակը չի։ Զգում ես չէ, որ մի բառդ մյուսի հետ չի բռնում։ Էլ հորինածը թեքյատներին չեմ հավատում։ Ես իրոք լավ չեմ։ Իրոք լավ չեմ։ Բա այդ դեպքում ինչի մամային տուն ճանապարհեցիր։ Ստեղ մի բան են չի։ Մտածում ես խաբում եմ, հա։ Չէ, ես հիմա մտածելու ժամանակ չունեմ, որտեվ տենում եմ, որ բադ ես։ Խնդրում եմ օգնի էլի։ Դե հիմա ասա ուր ենք գնում։ Դու նոր բժիշկի մոտ ես եղել, չէ՞։ Հարց եմ տալիս, նոր բժիշկի մոտ ես, չէ՞ գնացել, ասա որտեղ է։ Հարց եմ տալիս, ասա որ բժիշկի մոտ էիր, որտեղ է։ Չեմ հասցրել գնամ։ Բա ուր էիր այսքան ժամանակ, Միլենա։ Խոսրով տաքսում մեջ էի, վատ զգացի իջա։ Բա ուր է տաքսիդ։ Խոսրով ես հիմա ինձ շատ վատ եմ զգում։ Հարցեր մի տուր, խնդրում եմ։ Ինձ տար հիվանդանոց։ Խնդրում եմ, տար հիվանդանոց։ Աղ։ Տղա ջան, ես հասկանում եմ, որ իմ ներկայությունը կարող է կաշկանդել քեզ։ Ես լավ եմ հասկանում։ Ու չեմ հանդիմանելու, որ վախենում ես։ Բայց ուզում եմ հասկանաս, տարբերակ ես, որ ես այն ադամյանցը չեմ, ում կարող ես հանդիպել դատարանում ու որոշել ինչ ասես ու ինչի մասին լռես։ Ես ես սենյակում քեզ չեմ դատելու ու քո ասածները քո դեմ դուրս չեն գալու։ Լրիվ հակառակն է, տղաս։ Հիմա իմ դատն է։ Ու ես ոչ դատավոր ունեմ, ոչ դատապաշտպան։ Ու եթե ես դատը պարտվեմ, տանուլ եմ տալու ողջ ապրածս կյանքը, չապրածս էլ հետը։ Հասկանում ես ինձ։ Իմ ասելիքը քեզ էր վերաբերվում։ Ուրիշ ասելու բան չունեմ։ Գոր, դու ուղղակի չես պատկերացնում, թե քո շնորհիվ մենք հիմա ինչ կարևոր ինֆորմացիա ենք տիրապետում։ Մենք մինչև հիմա շատ ենք սխալ հետքով գնացել։ Շատ ենք սխալ մարդկանց կասկածել ու որ ամենակարևորն է իմ աղբոր անունն է շահարկվել։ Գոր, ես շատ եմ կուլ գնացել։ Հա, ես ի վիճակի չեմ եղել հակաճառելու մարդկանց պնդելու, որ իմ աղբերը ճիշտ է։ Ու այսքանից հետո ես իմանում եմ, որ Արտակն անմեղ է։ Եթե հետ ես ուզում, որ ես մարդու մոտ ասեմ, ասում եմ։
Ու վստահ եմ ասում։ Արտակը մարդ չի սպանել։ Երեխու արուն չկա իր վրա։ Ու ավտոն էլ ինքը չի պայթացրել։ Էդ ես հաստատ եմ ասում։ Հիմա ազատ եմ, կարամ գնամ։ Հենց նոր ես քեզ բան ասեցի։ Ինձ թվաց լսում ես ու կհասկանաս ասածից միտքը։ Ես էլ բան չունեմ ասելու։ Գոր, եթե մտածում ես, որ քեզ ինչ-որ թեմաների մեջ եմ քաշելու, ուրեմն Ես երկրից գնում եմ։ Ինձ ավելորդ խնդիրներ հիմա պետք չեն, Շանթ։ Ես Արտակի համար եմ եկել։ Ինքը էլ չկա։ Ընկերս էլ չկա, հասկանում ես։ Ինձ ուրիշ բան չի հետաքրքրում։ Ես եկել եմ ստեղ նրա համար, որ իրա չարած բանի մեջ իրան չմեղադրեն։ Ես ստեղ անելիք չունեմ։ Քեզ չենք ստիպում։ Նորից կրկնեմ։ Դու ամբաստանյալ չես, որ թույլ չտամ գնաս։ Ինքդ որոշիր։ Հիմա քո դատավորը քո խիղճն է։ Բայց եթե որոշել ես երկրից գնալ ու նոր կյանք սկսել, քեզ հաջողություն եմ մաղթում։ Հանկարծ թող ծանրացած խիղճդ քեզ չխանգարի։ մի րոպե սպասեք ինձ, հա։ Չեմ հասկանում ինչի չվերցնում։ Երևի քո շատ սիրելի Միլենայի սուտը բացահայտվում է։ Ինչ ես խոսում։ Ոչ մի բան։ Ես ուղղակի մի բան չեմ հասկանում։ Ինչ ես տենց վատ տրամադրված Միլենայի հանդեպ։ Մամ, ես ուղղակի իրան վարդագույն ակնոցով չեմ նայում, ոնց որ դուք։ Ես շատ լավ տեսնում եմ իր սուտը ու ոչ մի բառին չեմ հավատում։ Իսկ այն գյուղի բուժքրոջը հավատում ես, չէ՞։ Մամ, լավ էլի արևը լրիվ ուրիշ մարդ է։ Ինքը շատ ազնիվ է։ Ինչա։ Ազնիվ է։ Ես չգիտեի, որ ամուսնացած տղու հետ կապնվել է։ Դու հիմա ազնվություն ես համարում։ Լավ, ես ուզում եմ դուրս գամ։ Ուր։ Լուսինի հետ եմ ուզում հանդիպել, զանգել էր։ Դուրս գամ զանգեմ։ Գոր, սպասի։ Սպասի, ասում եմ, Գոր, կարողա պիտի հետևիցդ վազեմ։ Ինչ կար ասել եմ։ Էս ում ես բերել։ Լսի, Գոր։ Ուշադիր ինձ լսի, հիմա մենք մենակ ենք։ Էս քո մտածածը չի։ Ես քեզ ճիշտը չեմ պատմել նրա համար, որ ինձ քաշես ես կեղտոտ խաղերի մեջ։ Կարողա վերջում էլ նենց ստացվի ամեն ինչ իմ գլխին ջարդեք։ Դու ինձ չես ճանաչում, Գոր։ Հա, բայց պարոն դատավորին էլ եմ լավ ճանաչում։ Լսի, ինքը կարող է շատերի համար դատավոր Ադամյանցն է, բայց իմ համար ինքը լրիվ ուրիշ մարդ է, Գոր։ Լավ չես համոզում։ Ուրեմն լսի, քեզ ինչ եմ ասում։ Հիմա ես քո հետ անկեղծանում եմ։ Անկեղծանում եմ նրա համար, որ ինձ լավ լսես։ Հասկանաս ես ինչ եմ ուզում։ Այդ քո ասած դատավորը իմ սիրած աղջկա հեժն է։ Ոնց։ Հա, Ադամյանցի աղջիկը իմ սիրած աղջիկն է։ Ճիշտ է։ Արտակի անունն ու իմ ընտանիքը իմ համար շատ կարևոր է։ Բայց Աշխենն էլ է կարևոր։ Ու ես իրան խոստացել եմ։ Հա, խոստացել եմ, որ ամեն ինչ պարզելու եմ ու դրանից հետո մաքուր խղճով հոր հետ խոսամ մեր հարաբերությունների մասին։ Հիմա այս ամեն ինչը խանգարում է, Գոր։ Եթե այս ամեն ինչը չպարզվի, Հիմա նենց բան ես ասում, որ Գոր, հիմա ամեն ինչ քեզանից է կախված։ Այս պահից, ճշմարտությունից, քո ասելուց։ Մենակ դու կարաս իմ կյանքը փոխես։ Մենակ դու ես ի վիճակի հետ անելու, Գոր։ Ես քեզ չեմ խնդրում, որ խաբես։ Հա, ես քեզ խնդրում եմ, որ ճիշտն ասես, դժվար է այդ։ Ես քեզ վստահեցնում եմ, երաշխավորում եմ քեզ, քո անունը ոչ միտեղ չի հոլովվելու, Գոր։ Գոր, ես քեզ խնդրում եմ։ Հիմա իմ հետ արի ու դատավորին պատմի այն ինչ որ գիտես։
ու ես քեզ խոսք եմ տալիս։ Եթե ուզում ես երկրից գնաս, կարող ես գնալ։ Քեզ բարի ճանապարհ։ Խնդրում եմ քեզ, Գոր։ Չգիտեմ։ Դու հասկանում ես, երկրից կգնաս։ Ու ես կապրեմ ինչ-որ մեկի մեղքի տակ։ Մտածի, որ Արտակի համար մի բան ես անում, Գոր, ընդամենը մի բան։ Ինձ վստահում ես։ Հա։ Ես էլ Ադամյանցին եմ վստահում։ Հարի գնանք։ Աշխեն, ինչ լավ ա որ զանգեցիր։ Ես չէի համարձակվում քեզ զանգեի, դե ձեր տան իրավիճակները հաշվի առնելով։ Ասեմ ավելին լույս։ Պահանջում եմ, որ այսօր հանդիպենք։ Դե որ պահանջում ես, ոնց կարող եմ մերժել իմ լավագույն ընկերուհուն։ Ուրեմն ես կես ժամից կլինեմ ձեր տան մոտի սրճարանի մոտ։ Լավ, դե անհամբեր սպասում եմ։ Ես մեկը չեմ կարող հասկանամ, դու առավոտ լավ էիր։ Ես էլ չեմ հասկանում իմ հետ ինչա կատարվում։ Բա ինչի բժիշկի չգնացիր։ Մեկը իմ մեջ այդ մութ մնաց։ Խոսրով այդքան ասում եմ քեզ, բացատրում եմ, ված գացի։ Դրա համար էլ չգնացի։ Մեկա չես լսում ինձ։ Հա, ու որոշեցիր, որ փողոցում մնալը ավելի լավ է։ Չէ, չեմ մտածել, որ սենց կստացվի։ Պահի տակ ված գացի, բայց մտածեցի մեծ վիճակներից հա կանցնի։ Բայց Խոսրով ես հիմա կգնամ տուն, կպարկեմ, կհանգստանամ ու ամեն ինչ լավ կլինի։ Ինչի քո կարծիքով ես տուն եմ գնալու։ Ես լավ եմ։ Չէ, սենց լավ չեն լինում։ Նոր ցավից կուչ էիր եկել։ Ոչինչ, հեսա կտենանք։ Ոչինչ կանցնի։ Սենց էլի ա եղել ու անցել ա։ Դրա համար մեքենայից իջա, որ մի փոքր մաքուրոտ շնչեմ։ Ասում եմ հիվանդանոց են գնում ու վերջ։ Ես հիմա երեխու մասին եմ մտածում։ Պարզաբանումները կթողենք հետո։ Հիմա կարճ եմ խոսում, ասում եմ այն ինչ գիտեմ։ Իհարկե ասա այն ինչ գիտես։ Այն ինչ չգիտես չես էլ կարող ասել։ Իսկ ենթադրություններ ինձ պետք չեն։ Եթե դու քո անվտանգության մասին ես մտածում, մենք երաշխավորում ենք։ Խոսիր Գոր։ Գոր էր չէ՞ անունդ։ Հա։ Խոսիր։ Ինձ համար ընտանիքից թանկ ոչինչ չկա։ Իսկ դու ես պահին օգնում ես ինձ ընտանիքիս հարցում։ Ուրեմն ես քեզ երբևէ վնասել չեմ կարող։ Եթե սրանից ավել երաշխիքներ են քեզ պետք։ Արտակը Վանոյի հետ պայմանավորվել էր ձեր ծառայողական ավտոն պայթեցնել։ Բայց իրանց մենակ դատարկ ավտոն ա պետք եղել։ Հետո Արտակը հետ ա կանգնել։ Բայց Վանոն էլ գործը մինչև վերջ չի տարել։ Արտակը դեպքի վայրում ուրիշ մարդ ա տեսել։ Մեր ու Վանոյի ընդհանուր ծանոթներից։ Ուրեմն Պատվիրատուն Վանոն չի։ Արտակը հաստատ ճշտել ա։ Այդ դեպքում Վանոյի հեժն ա եղել։ Ես ասել եմ Շանթին։
վերցրա։ Լավ, ինչ եղավ։ Իզուր թողեցի Միլենային մենակ։ Այ Աստված իմ։ Ձեզ լավ չեք զգում։ Ջուր բերեմ։ Շարունակի։ Ուրեմն Բուշեղնա, հա? Վանոյի երն է փող տվել։ Արտակը մտածելա կզանգի Խոսրովին կասի, բայց Խոսրովն էր այդ ժամանակ խառը թեմաների մեջ ու չի հասցրել։ Ուրիշ, Ինչ գիտեի ասեցի, ես ազատ եմ հիմա։ ինձ քո ասած տղայի տվյալներն են պետք։ Չունեմ։ Ոնց, շփվում ես հետո ու չունես։ Ասցե հեռախոսի համար, որևէ բան։ Դե գիտեմ, որ Էդոն վարձով էր ապրում ու խմելու հետ էլ մի քիչ սեր ուներ ու շուշուտ տուն էր փոխում։ Դե միշտ մութ գործերի մեջ ա եղել։ Գոր, գոնե մոտավոր բան չես հիշում։ Դա էլ ասա ինձ ու ազատ ես։ Հետո ինքդ կհամոզվես, որ իմ խոսքը մեծ արժեք ունի իմ համար։ Ու երբ մի օր էլի հանդիպենք, ես քո աչքերին նայելու եմ առանց գլուխս կախելու։ Դու էլ ձեռքս սեղմելու ես առանց խղճի խայթի։ Ես ամեն մեկին ձեռքս չեմ պարզում, բայց եթե պարզել եմ, այդ նշանակում է, որ աշխարհի որ ծայրում էլ լինես, երբ էլ լինի, ինչ էլ լինի, կարող ես դիմել ինձ, միշտ։ Լույս ինչ լավ է, որ եկար, քո կարիքը շատ ունեի, իմ լավ ընկերուհի։ Դե լավ, վերջացրու։ Ես ոչ մի տեղ չեմ կորել։ Գիտես, որ պահին էլ կարիքը զգաս, կարաս զանգես, գրես։ Դրա համար էլ քեզ շատ եմ սիրում։ Գիտեմ, որ ինչ էլ լինի, միշտ կողքիս ես լինելու։ Աշխեն, ձեր տաների նույն մթնոլորտն է։ Հա, ինչպես միշտ մեր տանը քաոս է։ Անհնար է հետը մի բան խոսել կամ քննարկել, հատկապես երբ որ հարցը ինձ ու Շանթին է վերաբերվում։ Միլենային շատ լավ հաջողվել է ընտանիքիս իմ ու Շանթի դեմ տրամադրել։ Մամադ ոնց որ շատ է հավանում, հա, Խոսրովի կնոջը։ Դու էլ խանդում ես։ Չէ, Լուս, այդ խանդ չի։ Ուղղակի Խոսրովի կինը շատ լավ դերասանուհի է։ Լուս պատկերացնում ես, ինքը համոզել է Շանթին, նենց արել, որ Շանթը մեր տուն գա այդ գիշեր։ Ախր ես էլ ես զգում, որ մի բան այն չի։ Ընկեր Առաքելյանը շատ լուրջ մարդ է, որ նման քայլի գնա։ Բայց չեմ հասկանում, ինչին է պետք այդ ներկայացումը։ Չգիտեմ։ Երևի զգում է, որ իրան չեմ համակրում։ Կամ ամեն ինչ անում է, որ իմ ու Խոսրովի հարաբերությունները փչացնի։ Բայց ես հաստատ գիտեմ, որ արել է տենց բան։ Ես Շանթին եմ հավատում։ Ուղղակի չեմ կարողանում հասկանալ, թե ինչին էր իր այդ պետք։ Ես էլ չեմ հասկանում, թե ինչը կարա պատճառը լինի։ Բայց հիմա աշխատում եմ չմտածել ընդհանրապես այդ ուղղությամբ։ Հիմա միակ բանը, որ ինձ ուժ է տալիս, այդ Շանթն է։ Ու ես ուղղակի երազում եմ, թե երբ է Շանթի ու ընտանիքիս հարաբերությունները կարգավորվելու։ Աշխեն ինչ-որ բան բաց եմ թողել։ Առաջվա պես հուսահատ չես խոսում Շանթի մասին։
Ավելի ճիշտ կլիներ, որ ես մենակ գայի։ Իսկապես չեմ ուզում, որ դու խառնվես։ Անհանգստանալու կարիք չկա։ Ես ոչ մի բանից չեմ վախենում։ Եթե միասին ենք սկսել, միասին էլ մինչև վերջ կգնանք։ Նման հարցերում երբեք զգուշությունը ավելորդ չի լինում։ Կարող եք հանգիստ լինել, ես ոչ մի բանից չեմ վախենում։ Դե արի հասկանանք ոնց են գտնում։ Ոնց տեսնում եմ հասցեները նորմալ գրված չեն։ Կարծում եմ, այս դեպքում ճիշտը հարց ու փորձ անելն է։ Ճիշտ ես։ Գնանք։ Դուք Ես երեխու հերին եմ։ մենք ձեր կնոջը զննել ենք, բոլոր հետազոտություններն անցկացրել ենք։ Ու ոնց է վիճակը։ Դե լարվածություն կա։ Վտանգավոր է։ Հղիության ընթացքում լինում է։ Չեմ ուզում խոճապի մատնվեք, բայց նաև մատների արանքով մի նայեք։ Տոնուսը լավ բան չի, խանգարում է պտղին։ Ու ձեր կինը հիմա տոնուս ունի, ու նյարդային վիճակում է։ Լավ, բա ինչ ենք անելու։ Դե կնշանակենք դեղորայք եւ անկողնային ռեժիմ։ Եթե պետք է ինքը կարա մնա ստեղ։ Հիմա կաթիլային են միացրել, որից հետո կարող եք տուն գնալ, բայց պետք է հետևեք, որ դեղերը անպայման խմի։ Ու հաշվի առնելով, որ սրանից առաջ էլ հղին հիվանդանոց է տեղափոխվել, պետք է շատ ուշադիր լինենք։ Ինձ հիմա ամենաշատը երեխին է հետաքրքրում։ Որևէ շեղում չի նկատվում, հանգիստ եղեք։ Այնպես արեք, որ մայն էլ հանգիստ լինի, ավելորդ բաներից չնեղվի, չլարվի։ Այս պահին երեխայի առողջությունը միմիայն մորից է կախված։ Պարզ է, շնորհակալ եմ։ Ոնց է լինի հարևանները կճանաչեն։ Ճիշտ է, որակը այդքան էլ լավը չի, բայց հասկացվում է ով է։ Կներեք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի բան հարցնեմ, էլի։ Ընկերս է վաղուց չենք հանդիպել։ Այստեղ է ապրում։ Երկար ժամանակ երկրում չեմ եղել, համարն էլ կորցրել եմ։ Կարողա ճանաչեք։ Ծանոթ թե ու չգիտես։ Դե երկար ժամանակ երկրում չեմ եղել։ Ճանաչեցիք։ Վերևի փողոցում են ապրում։ Իսկ տունը։ Չգիտեմ, չեմ շփվում, գիտեմ, որ վերևի փողոցից էր միշտ գալիս։ Տղա ջան, ես հենց ուղիղ որ գնաս, ձախի վրայի առաջի տունն է, հին դարբասա կապույտ գույնի։ Ինչ գործ ունես։ Հասկացա, շնորհակալություն։ Լավ ես։ Արդեն լավ եմ։ Բայց խնդրում եմ էլի։ Բժիշկին ասա թող ինձ այստեղից շուտ դուրս գրի։ Չեմ կարողանում էլ այս 4 պատերի մեջ մնամ։ Հազիվ եմ այստեղից դուրս եկել ու էլի։ Հա, կգնանք տուն։ Խոսրով։ Ես առավոտը ինձ իսկապես լավ էի զգում։ Ուղղակի չհասկացա ինչի սենց եղավ։ Դու պետքա անես այն ինչ բժիշկն է ասում։ Պարկես, շատ քնես, հանգստանաս։ Քեզ հիմա էտա պետք։ Միլենա, սրանից հետո հանկարծ առանց ինձ զգուշացնելու ինչ որտեղ չգնաս։ Հետո իմանամ ու պատմությունների մեջ ընկնենք։ Ես քեզ զգուշացնում եմ։ Լավ էլի Խոսրով։ Քեզ այդքան բացատրել եմ, չէ՞ էլի չես հասկանում ինչ ա եղել։ Ես ամեն ինչ շատ լավ եմ հասկանում։ Հասկանում եմ այն, որ դու շատ լավ գնացել ես այնտեղ, որտեղ ուզել ես։ Մտածել ես կգաս, կասես բժիշկի ես գնացել։ Ճիշտ եմ, չէ՞։ Թե քեզ թվում է ես ոչ մի բան չեմ հասկանում, չեմ նկատում։ Հա, Միլենա։
Տանը մարդ չկա։ Կանխատեսում էի։ Ճիշտ կլինի հարևաններից ճշտենք։ Ճշտենք։ Որ ասում եմ լավ ընկերուհի ես, ինձ շատ լավ ես ճանաչում։ Այսինքն ձերոնք կընդունեն Շանթին։ Չգիտեմ լույս, բայց գոնե հիմա մի քիչ հույս ունեմ, որ կընդունեն։ Գիտես ով է մեր տանը քիչ թե շատ լավ հարաբերությունների մեջ Շանթի հետ։ Ով։ Դե գուշակի։ Խոսրովը։ Չէ, Խոսրովի իմ թուլությունն է, իմ ցավոտ տեղն է այդ։ Մնում ով։ Պապան, պատկերացնում ես լույս։ Բայց չեմ ուզում ժամանակից շուտ հայտարարություններ անել։ Ուղղակի հույս ունեմ, որ մի օր ամեն ինչ լավ կլինի։ Չգիտեմ լույս, անհամբեր սպասում եմ այդ օրվան, որովհետև ես Շանթին շատ եմ սիրում։ Ինչքան էլ փորձել եմ ընտանիքիս համար հեռու մնալ, ընդհանրապես չշփվել հետը, բայց չի ստացվում։ Դե որովհետև շատ ես սիրում։ Աշխեն։ Ուզում եմ քեզ մի բան հարցնել։ Ասա։ Իսկ Առնակը։ Առնակը շատ լավն է, շատ թեթև բնավորություն ունի, բայց ինքը իմ համար ուղղակի դասարանցի է։ Հաստատ։ Հա, լույս։ Գիտես, դու իր համար ուղղակի դասարանցի չես, ու ինքը հույս ունի, որ ձեր մեջ ինչ-որ բան կարողա փոխվի։ Ու այդ առիթը դու ես տվել։ Չէ, լույս, ես առիթ չեմ տվել։ Եթե Առնակը իմանա, որ դու ընկեր ունես, էլ քեզ չի անհանգստացնի։ Ինքը հաստատ ինչ-որ բան կասկածում է, որովհետև այն օրը մեր տան մոտ Շանթին տեսել է։ Այսինքն Առնակը հասկացել է, որ սիրտը զբաղված է։ Աշխեն ավելի լավ կլինի, որ դու իրան ասես, որ էլ չհանդիպեք, չշփվեք, որ անիմաստ հույսեր չտաս։ Լույս։ Ինչ ես տենց խոսում։ Որովհետև Առնակը շատ լավ տղա է։ Ու ինչ-որ հետաքրքրություն եմ նկատում իր հանդեպ։ Ինչ ես խոսում։ Փաստ եմ ուղղակի արձանագրում, ու այդ շատ նորմալ է լույս։ Հա, Աշխեն, Առնակը շատ լավ տղա է, բայց ինքը քեզնով է հետաքրքրված։ Բայց ես իրանով հետաքրքրված չեմ, չէ, լույս։ Ուրեմն։ Վերջացրու, Աշխեն։ Ինչի ես տենց ասում։ Ամաչելու ու նեղվելու առիթ չունես։ Առնակը իրոք շատ լավ տղա է։ Համել շատ կսազեք իրար։ Էլ մի սկսի, Աշխեն։ Բարև ձեզ։ Ես Էդվարդին եմ փնտրում, Էդոին, կողքի տաններ ապրում։ Դուրը կգրեք սպասեք, բան չասեցիք։ Ճանաչում եք, կարող է իմանաք որտեղ է։ Էլի են եկել, հոգնել ենք արդեն։ Այսինքն, ինչ է եղել, ովքեր են եկել։ Այդ երիտասարդը ինքնասպան է եղել։ Ջղայնացած ես։ Խոսրով մի ջղայնացի էլի արդեն քեզ ասելու բացատրել եմ ամեն ինչ։ Ինձ ոչ մի բան բացատրել պետք չի։ Ուղղակի սրանից հետո առանց ինձ տեղյակ բայելու դուրս չգաս։ Ես արդեն ասել եմ քեզ ինձ ինչա պահանջվում։ Հույս ունեմ հասկացալ ինձ։
Լավ։ Ոնց։ Ես ինչ իմանամ։ Պատճառը չգիտեք։ Հարևաններ եք։ Ոնց էլ լինի մի բան լսած կլինեք։ Երիտասարդ տղա էր, ինչի պիտի նման բան աներ։ Ասում եմ, բան չգիտեմ։ Եկան, գնացին, հարևաններին հարցաքննեցին։ Մենք էլ չիմացանք, ինչի այդպես եղավ։ Հարցաքննեցին ում ենք տեսել, ինչ ենք տեսել, ոչ մի բան էլ չենք տեսել, ոչ մի բան էլ չենք լսել։ Այդ տղան տուն էր վարձել, ներսի սենյակում բարձով էր մնում։ Ում հետ պետք է վիճեր, մենակ էր ապրում։ Գնացող եկող չկար, ընկերներն էլ չէին գալիս գնում։ Ինչքան գիտեմ, հարազատներ էլ չունի։ Էլ ոչ մի բան չգիտեմ։ Որ եկան հարցաքննեցին։ Եզրակացության չեկան։ Չգիտեմ։ Ոչ մի բան չգիտեմ։ Կներեք, իսկ հարևաններից ոչ մեկի հետ մտերիմ չէր։ Առանձնապես ոչ մեկի հետ էլ չէր շփվում։ Ասելու էլ բան չունեմ։ Ասեցի անցի ներս։